Ռուսաստանի Աստրախան քաղաքում 3+9 հարկանի շենքի փլատակներից դուրս է բերվել 3 դիակ։ Փրկարարավորողական աշխատանքները շարունակվում են, 7 մարդ անհայտ կորած է համարվում։ 10-ից ավելին, այդ թվում երեխաներ տարբեր աստիճանի վնասվածքներ է ստացել։ Ընդհանուր թվով հաջողվել է փրկել 26 մարդու կյանք։ Հիշեցնենք, որ 3 Աստրախանում փլվել էր 9 հարկանի բնակելի շենքի ամբողջ մուտքը։ Նախնական տվյալներով շենքում պայթել է կենցաղային գազը, սակայն դիտարկվում է նաև ահաբեկչության վարկածը։